Խաղաղություն սիրելի եղբայրներ և քույրեր։ Խոսք երկնքից հաղորդաշարի մեջ 77-րդ Սաղմոսի 18-րդ համարը պիտի նայենք։ Քո որոտման ձայնը երկնքում էր։ Կայծակները աշխարը լուսավորեցին։ Երկիրը սասանվեց ու դողաց։ Այո, եւ այս ամենը իմ եւ քո Աստծո մասին է, որը միակ Աստվածն է, Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին, և ուրիշ երկրորդը գոյություն չունի, միայն նա է, Սուրբ և Կենդանի, որի ձայնի որոտումից սարսափում են ամեն ինչ, որ վերևը և ներքևը կան, ամբողջ տիեզերքը։ Կայծակները աշխարը լուսավորեցին, երկիրը սասանվեց ու դողաց։ Այսպիսին է տիրոջ ձայնը։ Այսպիսին է տիրոջ ներկայությունը։ Հինգ տակարանում երից գրքի մեջ մենք կարդում ենք, որ երբ որ ժողովուրդը լսեցին Աստծո ձայնը և տեսան այն փառքը, տեսան այն ինչ որ տեղի ունենում լեռան վրա, Մովսեսին ասեցին՝ «Դու գնա և դու խոսիր տիրոջ հետ»։ Սիրելիներ, այդ նույն Աստվածը այսօր գործում է ամբողջ տիեզերքում։ Այդ նույն Աստվածը այսօր անտարբեր չի քո նկատմամբ, քո կյանքի մեջ կատարվող իրադարձությունների նկատմամբ։ Այդ նույն Աստվածը պատրաստ է այսօր գործելու, միայն ցունկ ծրի նրա առաջ, խոնարհվիր, խոստովանությամբ և ապաշխարությամբ մոտեցիր նրան, և դու պիտի տեսնես, թե ինչպես է գործում Աստծո զորությունը կյանքիդ մեջ։ Ամեն։